Կանայք մեր կյանքը լցնում են գեղեցկությամբ, ժպիտով, սիրով։ Կանայք գեղեցիկ են անգամ այն ժամանակ, երբ որ սկսում են խանդել։ Շնորհավոր ձեր տոնը, սիրելի մայրեր, քույրեր։ Այսօրվանից մեկնարկած է մայրության և գեղեցկության մեկամսյակը։ Իսկ մենք էլ մեկնարկում ենք այսօրվա մեր եթերը։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում խոստովանություն հեռուստանախագիծն է։ Ես Արայիկ Համբարձումյանն եմ և այսօր այս տոնական եթերը նվիրելու ենք մայրության ու գեղեցկության այս հիասքանչ տոնին։ Եվ այսօր իմ տաղավարում կհյուրընկալեմ տաղանդավոր, սիրված դերասանուհի Անահիտ Ղուկասյանին։ Տիկին Անահիտ ջան, համեցեք։ Բարև եք եկել մեր տաղավար, համեցեք սիրելիս։ Շատ ուրախ եմ ձեր ներկայության համար և թույլ տվեք շնորհավորել նաև ձեր տոնը, որտեղ այսօր կանանց և մայրության գեղեցկության տոնն է։ Շնորհակալ եմ։ Եվ իհարկե այս ծաղիկները ձերն են, Տիկին Անահիտ ջան։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Բայց այս տաղավարի ամենասիրուն ծաղիկը դուք եք։ Խնդրում զբաղեցրեք ձեր տեղը։ Եվ մենք սկսենք մեր զրույցը։ Որտեղ ծնվեց Անահիտ Ղուկասյանը, որ ծննդատանը։ Ես տանն եմ ծնվել Երևան քաղաքում։ Ես շտապում էի այս կյանք մտնել, որովհետև չգիտեմ, ու մինչև հիմա շատ եմ սիրում կյանքը, ես այն կարծիքին եմ, որ մարդ ինչ լավա, որ ծնվում է, որ ապրում է։ Ծնվել եմ Ալավերդյան 62 շենքում, դա իմ հայրական տունն էր, ու մայրս չի հասցրել հիվանդանոց։ Բայց մեր մուտքում, մեր վերևի հարկում ապրում էր բժիշկուհի, ծոծը Զինան։ Ծոծը Զինան եղել է իմ ուրեմն, ինչպես են ասում, այո, հա, որը ընդունել է ինձ այս աշխարհ։ Շատ հետաքրքիր ձևի եմ ծնվել, մայրս միշտ ասում էր, որ ամեն ինչը տան նորմալ էր, նույնիսկ ծնունդը։ Ну, ես չէի կարող իհարկե հիշել, մայրս էր այդ պատմում, որ ուրեմն ծնվել եմ ու շատ հետաքրքիր, բոլոր երեխաները ծնվելուց հետո լաց են լինում։ Ես ինչ-որ անատան բերանս բացել եմ, սկսել եմ ժպտալ անունը։ Սա անհանգստացել են, որտեղ մտածել են երևի լալա, չի լսում, հա, խնդիր ունի։ Ու ծոծինան խփել է տոտոսի, ու այդ վաղ շատ վիրավորված, սկսել եմ լաց լինել, մոնաս մա հենց այդ ժամանակվանից պարզեր, որ դու աննորմալ ես, շատ ուրախ եմ, որ ապրում եմ։ Այո, մենք էլ ենք ուրախ, որ դուք ապրում եք և այն ժպիտը, որ հենց հիմա ձեր դեմքին կա, մենք հավատացած եղեք, որ մեզ կրկնակի ժպիտ է պարգևում։ Տիկին Անահիտ, ժպիտով մտաք կյանք, ովքեր էին ձեր ծնողները։ Իմ ծնողները շատ հետաքրքիր մարդիկ էին, հայրս մշեցի էր, մայրս ղարսեցի, մայրս երբեք չի աշխատել, նա տնային տնտեսուհի է եղել, ես 6-րդ երեխան էի, հա, որքան ես հասկանում եմ, դե որ դե պատերազմից հետո եմ ծնվել, ուրեմն սպասված երեխայի, նու երևի սպասում էին տղայի, որտեվ ընդամենը մի եղբայր ունեի, մնացածը մենք սաղ աղջիկ էինք, մայրս համարում էր, որ ինքը ունի մի երեխա, եղբայրս էր, մենք աղջիկներ, դե հա, էլի կողքից կային, այսօր ամուսնանալու է, գնաք, բայց միևնույն է, ամբողջ ընտանիքով ինձ շատ-շատ են սիրել, շատ լկստված երեխա եմ եղել բոլորի կողմից, որտև դե վերջինն էի, բոլորից շատ փոքր, եղբայրս ինձանից 20 տարի մեծ էր։ Ծնվեցիք, մեծացաք, դպրոց, մանկապարտեզ, դպրոց, ամեն ինչը շատ մանրավասը գնացել եմ։ Եվ դպրոցից հետո։ Դպրոցից հետո ինստիտուտ։ Ահա, որ ինստիտուտը։ Այն ժամանակ կոչվում էր Գեղարվեստաթատերական ինստիտուտ։ Առաջի տարին չընդունվեցի, որտեղ ռուսական էր կրթությունս, վախենում էի բարձր խոսայի, որովհետև կարողա հանկարծ ռուսերեն խոսք ասեի։ Դրա համար շատ ցածր էի խոսում, կամիսյան որոշեց, որ ես ձայն չունեմ։ Եվ հենց առաջի տուրից կտրվեցի որպես պրոֆնի գոտնի, դուրս եկա ինստիտուտից շատ տխուր,
Ինքս ինձ ոգևորելու համար պահպաղակ գնեցի, ոչ ոք չկար ինստիտուտի մոտ ինձ սպասող, որ ինստիտուտ քննություն տալիս։ Խելոք պահպաղակ առա, տենց ուտելով գնացի տուն։ Հայրս ասեց, մի բան պետք է մտածել։ Անի ջան ասեց, գուցե մի բան գտնես, ով կարող է քեզ հետ պարապի։ Ձեզ ո՞ւմ պետք է գտնեի։ Պարզա, որ ոչ մեկին չէի կարող գտնել, բայց քրոջս հարևանի եղբայրը, Վրույր Մանվելյան, տենց ռեժիսոր կար, ժողովրդական թատրոնի ռեժիսոր էր։ Ինքը ասեց, ես մի տարում ամեն ինչ կշտկեմ։ Եվ իսկապես ես այդ մի տարին, որը չէի ընդունվել, ուրեմն Վրույր Պետրովիչի այդ խմբում խաղացի բազմաթիվ դերեր, որոնց թվում էր Թմբկահարուհին, այդ իմ այդ երիտասարդ տարիներին շատ ոնց որ կարևոր ներկայացում էր էլի, բոլորը շատ սիրում էին, դե պատերազմի մասին էր, չգիտես ինչ, վերջ։ Հա, ու ես այդ դերի համար լավրատի կոչում ստացա։ Հաջորդ տարին ես ընդունվեցի ինստիտուտ գերազանց բոլոր առարկաներից, հա, արդեն չէի վախենում խոսայի, ընդունվեցի և գերազանցիկ եմ սովորել ինստիտուտում։ Բրավո։ Իդեպ նշեցիք, որ դեր խաղալու համար ձեզ մրցանակի արժանացրեցին, բայց ես եթե չեմ սխալվում, դեռ պետական որևէ կոչում չունեք, ժողովրդական, վաստակավոր, արտիստիկ կոչում։ Ոչ, Ինչու չեն նկատում կոչում տվողները։ Չգիտեմ, ես ոսկե մեդալ ունեմ նաև։ Ահա։ Այդ արդեն մի քանի տարի առաջ, երևի շատ ողջունել է։ 10 տարի առաջ, հա, մեր կառավարությունը, մինիստրությունը, հա, ոսկե մեդալի, հա, արժանացրեց։ Բրավո, շնորհակալ ենք շատ։ Հա։ Տիկին Անահիտ, հետո արդեն ավարտեցիք ինստիտուտը և սկսվեց արդեն դերեր, և կինոյում, և թատրոնում։ Ինձ կասեք, կինոն ավելի առանջնային ձեզ համար, թե թատրոն, թե երկուսը մեկտեղ։ Ես երկուսն էլ շատ եմ սիրում, որովհետև երկուսն էլ իմ մասնագիտությունն են։ Ես ավարտել եմ կինոյի և թատրոնի դերասանուհի որպես։ Կինոն ավելի ուշ եղավ իմ կյանքում, ես թատրոնի դերասանուհի էի։ Ավարտել եմ անմիջապես, ուրեմն, ավարտելուց հետո Վատանի հանդիսատեսի թատրոն եմ գնացել։ Զավենտատենցյանը իմ ձեռքս բռնեց ու ասեց, դու ոչ մի տեղ չես գնա, միայն մեր թատրոն։ Նոր ներկայացում կա, հա, եթե ես չեմ սխալում, Տիկին Անահիտ, ինչպես է կոչվում այդ ներկայացումը։ Այդ ներկայացումը մեր թատրոնում, ուրեմն, անունը փոխեցին, որտեղ դա Կապելոնիի միակ պիեսն է, որը կոչվում էր «Մեկ տեսնում եմ, մեկ չեմ տեսնում», բայց մեր ներկայացումը կոչվում է «Բարի լույս հրեշտակներ»։ Ինչ ժանրի ներկայացումը։ Դա կոմեդիա է, որը իմ կարծիքով շատ կարևոր է այսօր իմ ժողովրդին։ Ճիշտ է։ Ես ցավ եմ զգում, երբ որ տեսնում եմ իմ ժողովրդին տխուր աչքերով։ Առանցեն էլ մենք շատ տարիներ ու դաժան տարիներ անցած ազգ ենք և միշտ տխուր աչքեր ա ունեցել հայ աչքը, միշտ տխուր ա եղել, բայց հիմա առավել տխուր են։ Ես դրա համար իմ կարծիքով կարևոր է, որ գոնե բեմից ինչ-որ ձևով կարողանաս ուրախացնել, սիրտը բացվի իմ ժողովրդի։ Լավ են ընդունում այդ մեր ներկայացումը, շատ լավ են ընդունում։ Ամուսնություն։ Ամուսնություն։ Ո՞վ է ձեր ամուսինը։ Առաջին իմ ամուսինը, ես ձեզ հիմիկվայից պետք ասեմ, որ երկու ամուսինն էլ իմ եղել են ռեժիսոր, այսինքն նպատակասլաց ես մենակ ռեժիսորն եմ։ Այո։ Այո։ Եթե ռեժիսոր չի, ուրեմն իմ ամուսինը չի կարող լինել։ Չի կարող։ Առաջի ամուսինը իմ, ուրեմն, տենց Ալֆրեդ Հակոբյան տենց ռեժիսոր կար, որը վաղուց ամահացել, ուրեմն, բազմաթիվ թատրոններում և Ղարաբաղի թատրոնում էր աշխատում և
Gorici teatronum, Balkanii netacrkir, urmă martir, băieți, ies ieri hacei unenum. Dar păcărom, menk bajam băieții. Chem cartom vor, imeh căceș vor ies cei unenum, ies tencei. Ինչ կան ապրեցիք ձեր առաջին ամուսնու հետ քանի տարի 5 տարի 5 տարի հետո բաժանվեցինք հետո եւս 5 տարի ես չէի ամուսնանում ու հետո հայտնվեց Բագրատ Հովհաննեսյանը որը ինձ հրավիրեց Աշնան Արև ֆիլմի ուրեմն նկարահանման շատ վախեցած էի չէի ուզում գնալի որտեվ չգիտեմ ինչի ինչ որ միջից վախ կար կինոյի նկատմամբ Der institutit scăzat, der institutul mi-e folosanul, e inserabil umain, e serajar umain, e sarsa pahara, e ce ce-mi gândesc. Ce chite mici? Hai tu, rema, pagrat ca roațaf, hamozel. Ce pte în cancar țărlinez vor cultan? Ce pte în candara linez vor tken? Asumez hrihci. Vai hrihci, ghidezi ieri pe hrihci. Երբ գազանի մեջ է, քոնը խիղճ չի, խիղճություն է։ Նկարահանման ընթացքում մեկ օր ես խոսակցում, երբ որ ստոպ էին տվել և դեն ժամանակ կամերաներ ուրիշ էր, պիտի փոխեին, չգիտես ինչ բան, ես այդ ընթացքում հանգստանում էի, ու լսում եմ օպերատորը Կարեն Մեսյանը և Բագրատ Հովհաննեսյանը խոսում են իրար հետ եւ Բագրատ ասում է Կարեն այլևս դու Անահիտին ուրիշ աչքով չնայես նա իմ կինն է լինելու ինձ ոչինչ չի ասել բայց արդեն նա իր հա ինքը որոշել է ներսում որոշել է ուստի երևի ուղակի այդ նկարահանման համար է էլի այդպես բաները որտեւ մինչև այդ դե երբ որ արդեն վերջանում վերջում կան Հավաքվում էինք որևէ տեղ բան նստում բան։ Բագրատը ահավոր դժգոհ էր դրանից։ Ասում էր, որ դու դուրս ես գալիս վիճակից։ Քեզ տեսակետից շատ ճիշտ ռեժիսոր էր, շատ խելացի էր, շատ տաղանդավոր, շատ գեղեցիկ տղամարդ էր։ Շատ ափսոս, որ շուտ մահացավ, շատ ափսոս։ Քանի տարի ապրեցիք նրա հետ։ 14 տարի։ Ունեցաք բալիկ։ Ոչ։ Ինքը առաջի կնոջից ուներ աղջիկ Նունեն, որը հիմա նույնպես զբաղվում է կինոյով։ Շատ լավ աղջիկ կա եւ փառահեղ երեխաներ ունի, թոռ ունի արդեն։ Ինչ հարաբերություններ են ձեր եւ Նունեի։ Նորմալ, նորմալ, շատ նորմալ։ Կապը կա, շփվում եք։ Այնչ նորմալ է։ Չէ, ես ուղղակի հայրը ասում են չբեր, ես տենց էի, հիմա։ Ցանկությունը շատ էր, բայց չստացվեց։ Մամաս ասում էր, Աստված գիտի ինչ անում, դու որ երեխա ունենայիր, այնքան կլվանայիր, կպրծներ։ Բայց սիրում եք երեխաներին։ Շատ։ Այսօր, երբ որ շրջապատում տեսնում եք փողոցում փոքրիկներ։ Բոլորին։ Իսկ ինձ համար երեխան երեխա դա նշանակություն չունի իմն ա ուրիշին նա։ Իսկ դու գիտեք որ բոլորն են ձեզ սիրում։ Ես երեխա, բայց երեխա սիրում եմ։ Տիկին Անահիտ ջան, դուք երեխաներին եք սիրում, դուք մարդկանց եք սիրում, մարդիկ էլ ձեզ են շատ սիրում։ Այդ սերը հնարավոր չէ թաքցնել, որովհետև ես հիմա համոզված եմ, որ հեռուստադիտողները այսպես գամված են հեռուստաէկրանների առաջ և լսում են ձեր կյանքի պատմությունը, որովհետև մենք բազմաթիվ նամակներ ենք ստացել, որ խնդրում ենք հրավիրեք մեր շատ սիրելի դերասանուհուն Տիկին Անահիտին, որպեսզի նաևս ներկա լինի և խոստովանի իր կյանքի պատմությունը։ Ու ես անչափ շնորհակալ եմ, որ այսօր դուք իմ տաղավարում եք և այսքան անկեղծ զրույց ենք մենք ծավալում։ Սիրելի հեռուստադիտող, քիչ հետո մեր զրույցին կմիանա Տիկին Անահիտի եղբոր դուստրը, Տիկին Գայանեն, բայց մինչ այդ ուզում եմ ես այս դեպքում նշել մեր նախագծի գործընկերոջ մասին։ Մեր նախագծի հետ համագործակցում է Միասնական Ազգ Հասարակական Կազմակերպությունը, որը բազմաթիվ բարեգործական ծրագրեր է իրականացնում,
ձեռք է մեկնում կարիքավորներին, հետաքրքիր նախագծեր է կյանքի կոչում, օգնում է հաշմանդամություն ունեցող մարդկանց, ինչու՞ չէ, նաև մանկապարտեզներին է աջակցում, որպեսզի կրթական ծրագրերը մեծ թափով զարգացում ապրեն ու գնան առաջ։ Միասնական ազգ հասարակական կազմակերպություն, շնորհակալ ենք մեր նախագծի հետ համագործակցելու համար։ Վերադարձանք, որպեսզի շարունակենք մեր զրույցը, եւս մեկ անգամ նշեմ, որ այսօր տոնական եթերը եւ մեր հյուրն է սիրված դերասանուհի Անահիտ Ղուկասյանը։ Տիկին Անահիտ ջան, հիմա մեր զրույցին կմիանա նաեւ ձեր եղբոր դուստրը Գանե Միքայելյանը։ Տիկին Գանե, համեցեք։ Համեցեք, բարով եք եկել մեր տաղավար, խնդրեմ կարող եք զբաղեցնել ձեր տեղը եւ միանալ մեր զրույցին։ Ի դեպ շնորհավոր նաեւ ձեր տոնը, որտեղ կանանց մեկ ամսյակն արդեն մեկնարկած է։ Ես բոլորիդ ձեզ եւ բոլոր կանանց մաղթում եմ, որ դուք միշտ երջանիկ լինեք եւ ձեր աչքերը երբեք տխելու առիթ ու պատճառ չունենան։ Համոզված եմ, որ չի լինի։ Շնորհակալ եմ։ Այս տանը գիտեք, չէ՞, կիսել ենք մենք իրար մեջ։ Իմս գեղեցկության մասնա, իրանը մայր։ Մայրությունը։ Տիկին Գանե, կպատմեք մեր հյուրի մասին, կբնութագրեք նրան, ինչպիսին է նա ընտանիքում, առօրյայում։ Գիտեք, մի քիչ ավելի առաջ գնամ, հա՞։ Շատ հետաքրքիր մի բան, որ ես ծնվել եմ, Տիկին Անահիտ արդեն 8 տարեկան էր։ Գնացել եմ նույն մանկապարտեզը, որ գնացել է Տիկին Անահիտը։ Գնացել եմ նույն դպրոցը, որտեղ սովորում էր Տիկին Անահիտը։ Եվ հետաքրքիր բան էր, որ Տիկին Անահիտը առաջի հերթ էր, մենք երկրորդ հերթ։ Նույն դասարանում։ Այսինքն հորաքրոջ է նույն դասարանում եք սովորել։ Նույն դպրոցը գնացել, նույն դասարանում։ Նույն դասարանում 4-րդ հարկի, հա։ Եվ երևի սա այն դեպքն էր, որ կապեց մեզ մինչև հիմա։ Կներեք, Տիկին Գայանը, իսկ հորաքույր եք ասում այդ ժամանակ։ Երբեք։ Պարզապես Անահիտ։ Երբեք։ Ահա։ Երբեք, մենք ընկերուհիներ ենք, հա։ Մենք, չգիտեմ, երևի հիմա ամենահարազատ մարդիկ ենք իրականում։ Շատ-շատ հարազատ մարդիկ ենք։ Եվ մի հատ փոքր դրվակ պատմեմ։ Այո, իհարկե։ Երբ որ ես շատ փոքր եմ եղել, ես շատ խելոք եմ եղել։ Շատ խելոք անձեն։ Տատիկս ասում էր, լողացնում էինք, տան մենք գցում էինք անկողնու վրա, մի բան էլ ծածկում էինք աչքերդ ու քնում էր ամիջապես։ Տիկին Անահիտը սրտի բարության հետ միասին որոշել էր, որ 4-5 ամսական երեխան, եթե չուտի իրիս կոնֆետ, ուրեմն չի մեծանա։ Եվ այդ իրիս կոնֆետը ես կերել էի, բայց հակառակ ուղղությամբ կոկորտից։ Հիմա ասում եմ, եթե ժամանակին սա չլիներ, երևի էլի մեր մտերմությունը այսքան քաղցր չէր լինի։ Այո։ Որտեղ հենց այդ քաղցրությունից է սկսվել։ Ինչը կարող է նյարդայնացնել Տիկին Անահիտին և ինչից կարող է նա փակվել իր մեջ։ Ես ասեմ, վատ մարդիկ, չարությունը, մարդկային չարությունը, իհարկե, երբեք չի նեղվի, փող ունի, չունի, ուտելու բան կա, թե չկա, սա երկրորդական հարց են, միայն մարդկային նորմալ վերաբերմունքը։ Սա է, որ, ոնց ասեմ, երևի ոգևորում է, սա է, որ պահում է իրան, որ այս տարիքում մարդը ավյուն ունի և դեռ աշխատում է։ Ձեր մյուս հորաքույրերի հետ էլ եք այսպես կապված եղել։ Գիտեք, ինչ ասեմ, հիմա մեծ գաղտնիք եմ բացահայտում, որ քանի որ մենք, ես, եղբայրս, քույրս, եղել ենք իրենց միակ եղբոր երեխաները, մենք 12 թոռ ենք եղել տատիկիս, մենք 3-ը եղել ենք առանձնահատուկ, բոլոր 5 հորաքույրներիս համար։ Եվ եթե ես ստացել եմ բարձրագույն կրթություն ու ժամանակին դարել եմ լավ ուսուցիչ, երևի 80%-ի լուման իմ հորաքույրներին են։ Բրավո, ողջունելի է։ Հաճախ են ձեր զրույցները լինում և կա մի խորհուրդ, որ դուք ձեր սրտում ամուր պահել եք Տիկին Անահիտի կողմից ստացած այդ խորհուրդը, որ միշտ ձեզ մոտ է, հնչում է այն և շատ հաճախ եք այն կյանքի դուք։ Ասեմ, մի շատ հետաքրքիր բնավորություն ունի, Տիկին Անահիտի հետ չի ստացվում կռվել,
Ոչ մի ձևի, ինչ ձևի, ինչ պայմաններ ուզում ալնի, դա անհնարին է, բացարձակ անհնարին է։ Եվ ես այդ խորհուրդը մարդը չի ասում, գիտես չկրվես։ Բայց նրանով, որ ասենք, եթե ես մի քիչ տոնս բարձրացնում եմ, ասում եմ կռիվ ես անում։ Ու վերջ։ Սրանով վերջանում է։ Սրանով վերջանում է։ Ինքը լավագույն տատիկներից մեկն է իմ երեխաների համար։ Եվ լավագույն, ոնց ասեմ հայերեն այդ բառը, չգիտեմ, պրաբաբուշկանա իմ թոռների համար։ Ավակ տատիկն է։ Կհավատակ, ավակ տատիկը։ Իմ մեծ թոռը 25 տարեկան է։ Բայց երբ որ զանգային տալիս խոսում են, չգիտեմ, ես հրճվանք եմ ապրում դրանից, որ այդ կապը ոչ միայն իմ ու իրա մեջ է, այլ նաև իմ թոռների ու իրա մեջ։ Մի մարդ, որի առաջ արգելք չկա բարություն անելու համար, իսկ նա էլ դրա չափը չգիտի, ոնց որ ճաշի մեջ յուղ գցելու չափը չգիտի, չի հասկանում շատ ու քիչը, այ բարությունն էլ անելու տալու ինքը դա չունի։ Դուք հարցնում եք, ժողովրդականի կոչում չունեք, ունի, ու շատ ունի, որովհետև փողոցում անհնարին է իր այդ քայլելը։ Կարելի է ձեզ հետ նկարվենք, դուք մեր սիրելի դերասան, սրանի ժողովրդական լինել չի կարող։ Միանշանակ, միանշանակ։ Սա է ժողովրդականը, որ քեզ փողոցում մարդը ճանաչում, ընդ որում ոչ թե հարցնում են իմ տարիքի մարդիկ, այլ երիտասարդները, երիտասարդները, սա մի հրաշքա, այո, սա իրականում մեծ հրաշքա։ Շնորհակալ ենք այն գնահատանքի համար, որ դուք այդ մեծ գնահատանքով ու սիրով նվիրված եք տիկին Անահիտին։ Նորից ընդունեք մեր շնորհավորանքները ձեր տոնի առիթով, ուզում եմ, որ դուք միշտ երջանիկ լինեք։ Շնորհակալ եմ, դուք էլ լավ եղեք։ Խնդրեմ ձեզ ճանապարհենք և մենք շարունակենք ցտեսություն։ Հաջողություն ձեզ։ Տիկին Անահիտ, հրաշք էր տիկին Գայանեն։ Իմ հրաշքն է։ Եվ տիկին Գայանեն, եւ իմ Սամվելը, իր եղբայրը, եղբորս, միակ եղբորս, միակ տղան, դա ինձ համար մի աշխարհ է, այ վերևն Աստված, ներքևը Սամվել, այ տենց է ինձ համար։ Իսկ եղբոր թոռների հետ ո՞նց են հարաբերությունները։ Դա եղբորս թոռները ինձ համար դա մի ուրիշ պատմություն է, եւ Զառան, եւ Աշոտը Անկո տատի են ասում, ես մամա ասող չեմ ունեցե, ինձ ոչոք չի ասե մամա, որտև դե երեխա չեմ ունեցե, բայց բազմաթիվ երեխաներ կան, որոնք ինձ տատիկ են ասում, Անկո տատին եմ ես իրանց։ Ինչ հաջողի աչհատիկ են անում։ Երջանիկ եմ։ Այսա դուք ձեզ երջանիկ մարդ համարում։ Ես երջանիկ տատիկ եմ, որովհետև ոչ միայն իրանք են, նաև իրանց երեխաներն են հիմա ինձ։ Ինձ համար արդեն մի ուրիշ գանձ, Աշոտիս տղեն, դա գիտեք ոնց է ժպտում ինձ, հլը շատ փոքր է էլի, 7 ամսական է այդ երեխան, բայց արդեն զգում է էլի, որ մեծ կինա դեպտի ժպտա էլի ինձ։ Ես շատ ուրախ եմ, որ դուք երջանիկ եք, և նորից ու նորից պիտի կերկամեմ, ասեմ, որ ձեր երջանկությունը հավատացած եղեք, որ փոխանցվում են նաև մեզ։ Տիկին Անահիտ, կյանքի արժեքները ինչի մեջ են։ Անկեղծ լինելու մեջ է, որ չպտի մտածես, թե ում ինչ անես, ուղղակի պետք է լավություն անես։ Եթե դու վատ բան մտածեցիր քո հոգու մեջ, ինքդ քեզ ես թույնում։ Դա է կյանքի ամենակարևոր արժեքը իմ կարծիքով, և պետք է առաջի հերթին սիրես քո մասնագիտությունը, եթե չսիրեցիր, ոչ մի բանը այդ արժեքը չի ունենա։ Այո։ Ես իմ կարծիքով երջանիկ մարդ եմ, որովհետև 5-րդ դասարանից ես գիտեի, որ ես դերասանուհի եմ դառնալու, ու դառա։ Լավ-վատ այդ արդեն ժողովրդի խնդիրն է, ով որ տեսնում է ինձ։ Բայց ես անկեղծ եմ աշխատում ու միշտ, գիտեք, ինձ համար կարևոր չի, ես վաստակա շատ եմ, ես վաստակավոր չեմ, բայց վաստակա շատ եմ, ժողովրդի կողմից սիրված եմ, ու դրա համար մինչև հիմա էլ աշխատում եմ, ինչքան հնարավոր է շատ աշխատեմ, գիտեք ինչու, որովհետև այ տեսեք բաժակը
լիքնա լինում, կամ սենց կիսատ, իմս այս կան ամնաց է տակը, կյանքը, ես պետք աշխատեմ են կան, ինչ կան, որ իմ կյանքը տրված է ինձ, որ ինչ կան հնարավորը մի բան թողնեմ իմ ժողորդին, որովհետև ինձ համար շատ ծանր բան է իմ ժողորդին տեսնել ծանր դժվար վիճակում, շատ ծանր բանը, բազմաթիվ երկրներ եմ գնաց եմ անե մեկ է, ոչ մի տեղ սենց տխուր ազգ չկա. Ինչը մեզ այսքան տխրեցրեց, ինչը մեզ մոտեցրեց տխրությանը? Մեր հիմարությունը, գիտեք, ես հիմարություն եմ համարում, երբ որ անսահմանափակ հավատում ես, հավատը նույնպես պետք է չափ ունենա և պտի հասկանաս ում ես հավատում։ Այո։ Հուսով եմ, որ մի օր բոլորը կժպտան, տիկին Անահիտ, որովհետև դուք էլ եք միշտ երազել, որ հայ ժողովրդին ժպիտով տեսնեք, անգամ նշեցիք, որ ներկայացում այնքան ուրախ եք, որ կոմեդիայի ժանրում է և գոնե բեմից մարդկան ժպիտ եք գոնե երկու ժամ այդ մարդիկ սիրտը բացվում է, ուրախանում են։ Քիչ առաջ այսպես ձեր դեմքի ժպիտը ավելի փայլեց, երբ ես խոսեցի ձեր Աշոտի մասին, հա, ձեր եղբորդ Հորան մասին, ում դուք շատ սիրում եք ու ասացիք, որ Աշոտը նաև բալիկ ունի, ձեր ծորն է ծնվել, հա, իսկ նրա կնոջ հետ, Էլենի հետ ինչպես են հարաբերությունները, Աշոտը։ Հարահեղ, Էլենը նույնպես իմ երեխանային։ Դե դիմավոր եք, նրան գալիս են տաղավար, տիկին Անահի։ Աշոտը, Էլենը և նրանց փոքրիկ բալիկը, ձեր ծորը։ Ամեցեք, Աշոտ ջան, բարևձեզ։ Ջան, այսպիսի անակնկալներ ենք մենք ձեզ համար պատրաստել։ Խնդրեմ, Աշոտ ջան, կարող եք զբաղեցնել։ Ինչպե՞ս փոքրիկ է անունը կասեք, Գոր։ Գորը ծաղիկներով է եկել տատիկին շնորհավորելու։ Բարոյ, ձեզ իմ Էլենը։ Բարով եք եկել մեր տաղավար, Աշոտ ջան։ Ծաղիկ ես բերել ինձ։ Հա, տատիկ։ Տատիկին եք շնորհավորելու։ Այդ նայեք ոնց հաջեպտում։ Այսինքն արդեն ուզում է տատիկի մոտ գնա։ Վերջ։ Նա գտավ իր երջանկությունը այս տաղավարում։ Ծաղիկները կարող են տեսնել այստեղ։ Մերն կյանքիդ։ Աշոտ ջան, քիչ առաջ մենք ձեր մասին էինք խոսում և տիկին Անահիտ այսպես լայն ժպիտով, հիացմունքով, մեծ երջանկությամբ խոսեց ձեր և ձեր ընտանիքի մասին և նա նշեց, որ դուք նրա կյանքի իմաստն եք, նա ձեզանով այսօր լիքն է համարում իր կյանքը, կպատմեք տիկին Անահիտի մասին, ինչպիսին է նա ձեզ համար, ով է նա ձեզ համար։ Ինքը իմ Անիկո տատիկն է, ես դեռ փոքր հասակից Անիկո տատիկը տվել է ինձ, ինչ-որ իմ պապիկը ինձ չի հասցրել տալ, այն սերեն երջանկությունը։ Իմ եղբայրս չտեսավ այդ երջանկությունը։ Անիկո տատիկը ինձ լիքը տոմսեր է տվել թատրոնի։ Իսկ կյանքի տոմսեր տվել է։ Կյանքի դասեր, կյանքի տոմսեր էտ շատ ու ամեն անգամ ինչև էսօր, առ էսօր ինքի ինձ էտ կյանքի դասերը տալիս է։ Այպոր… Ամեն անգամ ներս մտնելուց Անիկո տատիկը նենց է ուրախանում մինձ ու ինձ գորին Էլենին տեսնելուց, որ դրանից առավել երևի թե այս կյանքում ոչ մի բան պետք չի մարդում։ Այ հիշում ես, Աշոտ, առաջին անգամ, երբ որ տիկին Անահիտը ծանոթացավ քո կնոջ, Էլենի հետ, երբ որ առաջին անգամ նա Էլենին նկատեց, ինչպիսին էր նրա ռեակցիան, տպավորությունը, էմոցիաները, կարծիքը… Անիկո տատիկ այնքան երկար է սպասել, երբ որ ես իմ կնոջ հետ պետք է մտնեմ իր տուն, իսկ այդ երջանկությունը, որ ես իր աչքերում տեսա, էլ ոչ մի բան չկար ասելու, ինքը դրանով ամեն ինչ ասեց։ Իսկ խորհուրդները, հա, նրա հեշտ ընկալելի են, թե այսինքն մի փոքր բարդ է նրա խորհուրդները հասկանալ։ Խորհուրդները հասկանալ, չէ, շատ հեշտ։ Խորքային մեծ… Ինքին շատ հեշտ է դա տալիս, հա, ինք փորձում ամեն ինչ նենց անի, որ հեշտ ընկալելի լինի։ Իսկ երբ որ էկրաններից եք տեսնում, հա, տիկին Անահիտի կերպարները, ձեզ մոտ ինչ էմոցիաներ են առաջ գալիս, հետո տանը ասում եք, որ օրինակ լավ կլիներ, որ այս կերպարը խաղայր կամ այստեղ այսպես անեիր, թե չեն լինում այդպես քննարկումը։ Չէ, ինձ թվում է իր համար իր բոլոր կերպարները, որը որ խաղացել է, այդ իրանն է եղել։
ուրիշին տեսնել այդ կերպարում կամ ուրիշին ուրիշ կերպարում տեսնել Անիկո տատիկին, չէ։ Ահա։ Էլեն ջան, թույլ տվեք նաև ձեզ շնորհավորել, որովհետև ձեր մեկ ամսյակը մեկնարկած է եւ շատ շնորհակալ եմ, շատ սիրուն ընտանիք ունեք եւ ուզում եմ, որ ձեր ընտանեկան երջանկությունը երբեք չպակասի։ Շնորհավոր նաև ձեր տոնը եւ ձեր ընտանիքի բոլոր կանանց ենք շնորհավորում, ուզում ենք, որ միշտ երջանիկ լինեք եւ այսպիսի անակնկալներ Տիկին Անահիտին հաճախանեք, որովհետեւ նա ամենևին տեղյակ չէր ձեր գալու մասին, նա գիտեր միայն Տիկին Գայանեն պիտի գա։ Տիկին Անահիտ ջան, ինչ տպավորություններ ունեք։ Չգիտեմ, ես մի անգամ եւս մեծ նվեր եմ։ Սա գորը առաջին եթերն է, հա։ Հետո ինստումա գորն արդեն սիրահարվելու է տեսա խցիկներին եւ այսպես բռնելու է Անահիտ ատ։ Այո, մեկն ու մեկը կշարունակի։ Այո, ձեր գործը շարունակողը արդեն կա Տիկին Անահիտ։ Աշոտ ջան, ինչ որ ավելացնելու բան ունեք, որ երբևէ չեք ասել, կուզենաք թեկուս խոստովանություն, Էլեն կամ դու։ Որ միշտ սենց կյանքով լեցուն լինի։ Ահա։ Որ երկար ապրի, մեզ ուրախացնի։ Մենք էլ հպարտանանք իրանով։ Իսկ դուք Աշոտ ջան, քո ամեն տարվա այդ այ երկրից դուրս գալու հանգստանալու շարքերը թող շատանան։ Հա, բացենս ու մեկ շրջագայել, հա։ Այո։ Վերջին անգամ որ երկրում եք եղել Տիկին Անահիտ։ Բուլղարիա։ Բուլղարիա գնացի ամառը, հա։ Ինչ լավ է։ Ո՞վ երկիր էր։ Լավ, որտեղ դրանից առաջ ավելի հետաքրքիր երկրներ եմ եղել։ Կյանքը սիրում եք նաև վայելել, հա, ամբողջովին։ Այո, այո։ Ես չեմ հասկանում անկապ պարկել։ Հա։ Չեմ հասկանում։ Ու անցկացնել օրը աննպատ։ Ես պիտի մանգամ, ես պիտի քայլեմ։ Ես չեմ հոգնում քայլելուց։ Նայեք ծափը տալիս գորը։ Մենք էլ ձեզ ծափարություններով կճանապարհենք, անչափ շնորհակալ ենք, որ անակնկալ մատուցեցիք եւ չմերժեցիք մեր հրավերը, եկաք տաղավար ու այսպես մեծ գույն բերեցիք ձեզ հետ մեր տաղավար ու տոն դարձեցիք Տիկին Անահիտի համար։ Աշոտ ջան, շնորհակալ ենք, Էլեն ջան, շնորհակալ ենք, ձեզ բարի ճանապարհ։ Գոր ջան, ցտեսություն, մենք դեռ կհանդիպենք, մենք միասին դեռ խաղալու ենք, գոր։ Համով բալիկ, հաջողություն, շնորհակալ եմ։ Տեսնում եք, ինչ անակնկալներ են ձեզ համար պատրաստած այս տաղավարում, որտեղ այսօր տոնական եթեր է եւ մենք ամբողջ եթերը ձեզ ենք տրել։ Հիմա ես գալիս եմ ձեր կողքին նստեմ եւ այստեղ էլ կանակնկալ Տիկին Անահիտ։ Հիմա ես բացում եմ այս գախնի տուփը եւ ձեզ փոխանցում այս նկարը։ Ձեր մանկության նկարն է։ Այո։ Ովքերով եք այդտեղ։ Ես Գաննան եմ։ Ահա։ Իսկ ես իմ քերուս տղանը։ Ահա։ Եվ սա դուք եք։ Այո։ Այսա, հա։ Հա, պիոներ վաղտը։ Նայեք, Տիկին Անահիտն է, ձեր քերու տղան, ձեր եղբոր աղջիկը, քերու տղան եւ դուք։ Հունաստանում է հիմա ապրում։ Ահա։ Շատ վաղուց արդեն Թիֆլիսում էին իրանք։ Եվ մի նկար էլ ունենք։ Ուխ, Տիկին Անահիտ, ով է այս նկարը։ Իսկ Սամվել է սա։ Ահա, իսկ սա։ Եղբորս տղանը իմ գրկում է տոնածառի մոտ ցավը տան։ Հələ տեսեք ինչքան նման է գորին։ Ահա։ Ճիշտ է։ Պաստորեն ձեր իրա պապիկն է։ Եղբոր տղանը։ Եղբոր տղանը։ Եվ դուք եք։ Այո։ Սա քանի տարվա պատմություն ունի այս նկարը։ Շատ, ես դպրոցական էի։ Օ, 61 թիվ։ Հապա։ Չէ։ Չէստեղ 61 թիվ է գրված նկարի հակառակում։ Այս նկարներն էլ ենք ձեզ փոխանցում, Տիկին Անահիտ ջան։ Եվ շարունակում ենք մեր զրույցը։ Ինձ կասեք, ի՞նչ է ձեր կարոտի անունը։ Իմ կարոտը իմ դեր չխաղացած դերն է։ Ջանիկ, ես շատ-շատ եմ սիրում իմ մասնագիտությունը։ Առանց դրա չեմ պատկերացնում կյանքը։ Ձեր կարոտի անունը չխաղացած դերն է։ Սելի ռեժիսորներ, պրոդյուսերներ, օպերատորներ, խոսքս ուղղում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր հետաքրքիր ներկայացումներ կամ բեմադրություններ են կյանքի կոչում, ինչու՞ չէ նաև հեռուստանախագծեր, անպայման հաշվի առեք, գնահատեք տաղանդավոր մարդկանց, որովհետև նրանք շնչում և ապրում են իրենց մասնագիտական բոլոր հմտությունների մասին միշտ երազանք փայփայելով, որ մի օրնակ շատ դերեր են խաղալու։
անպայման այսպիսի տաղանդավոր մարդկանց աչքաթող մի արեք, գնահատեք ու վերցեք ձեր նախագծերում նրանց ներկայությունը եւս կարծում եմ որ շատ բարձր ռեյտինգներ է ապահովելու։ Տիկին Անահիտ, կասեք հաճախ են եղել ձեզ մոտ անկումներ կյանքում եւ ոնց եք դուք դրանք հաղթահարելով գնացել առաջ։ Ես չգիտեմ ինչ բան դուք նկատի ունեք անկում ասելով, բայց կորուստը ինձ համար շատ ծանր է եղել։ Ես փաստորեն վերջին երեխան էի մեր ընտանիքում եւ տենց մի 10 տարվա ընթացքում, տենց մի 10 տարի, որ ես ամեն տարի որևէ մեկին կորցնում էի, դա ծանր էր, շատ ծանր։ Շատ դժվար եմ կարողացել հելքի գալ, շատ դժվար։ Ես գիտեմ, որ դուք շատ ծանր եք տալ նաև ձեր մտերիմ ընկերուհու կորուստը։ Ինչ փոխվեց ձեր կյանքում նրա գնալուց հետո, Տիկին Անահիտ։ Ոչ մի բան, կյանքը շարունակվում է, գիտեք, ես այն կարծիքին եմ, որ իհարկե ահավոր բան է կորուստը, բայց մյուս կողմից ծառնել ժամանակի ընթացքում ծերանում է ու կոտրվում է, բայց կողքի չի վաճում, այսինքն շարունակվում է ինչ-որ մի բան, չի կարելի տրվել միայն դրան, ծանր բան է, չպտի մոռանաս այդ մարդուն, բայց կյանքը պտի շարունակվի, չպտի տրվես այդ կորուստին։ Այո, ես այդպես եմ կարծում, գուցե ես խալվում եմ։ Քանի տարվա ընկերուհիներ էիք, մանկության։ Մանկության։ Իսկ երբ է եղել այդ կորուստը, տարիներ առաջ, թե հա, տարիներ առաջ եւ ծանր բաներ, հա։ Տիկին Անահիտ, շատ են, այսինքն ինչքան գիտեք ոնց, երևի 4 տարի է արդեն ժենյաչկա, ինձ համար շատ ծանր էր, Սունդուկյան թատրոնի դերասանուհի էր, մենք նույն դասարանում ենք սովորել։ Մենք մի բակում ենք մեծացել, նույն դպրոցում, նույն դասարանում, եւ հետո ինքը Սունդուկյանի թատրոնի դերասանուհի էր, ես պատանի հանդիսատեսի։ Ինչևէ, կյանք է եւ կյանքը ժպիտից բացի մեզ նաեւ արցունքներ է տալիս, մեր կամքից անկախ, բայց մենք բոլորս գիտենք, որ կյանքի օրենքն է այդպիսին։ Այո։ Չէ, պիտի համակերպվես ու նայես առաջ։ Չպտի մոռանաս քո, իհարկե, հա, բայց միևնույն ժամանակ չպտի դարձնես դա կյանքի իմաստ, կյանքը շարունակվում է, պետք է ապրես այնքան, ինչքան որ Աստված քեզ կյանքա տվել։ Կանացի երջանկությունը ինչու՞մ է կայանում։ Կանացի երջանկությունը ընտանիքի մեջ է, իհարկե։ Ну, ես արդեն երկար տարիներ է մենակ եմ ապրում, բայց երբեք չեմ ազգացել այդ մենակությունը, որովհետև ինձ համար իմ եղբորս երեխաները եւ Գանեն եւ Սամվելը եւ Կարինեն, որը հեռու Ուկրաինայում ապրում, միևնույն է, մնում են իմս, իմ երեխաները, ես իրանցով եմ հպարտանում ու երջանիկ եմ։ Շնորհակալ ենք, մենք էլ երջանիկ ենք, որ դուք եք երջանիկ, Տիկին Անահիտ։ Քիչ հետո արդեն մենք կմոտենանք այս անանուն նամակին եւ պարզ կդառնա, թե ինչ բովանդակությամբ նամակ կա այստեղ եւ ով է այն ձեզ ուղել։ Սա մի փոքր ավելի ուշ, մինչ կբացենք ծրարը, Տիկին Անահիտ ջան, ուզում ենք նշել մեր գործընկերոջ մասին, մեր նախագծի հետ համագործակցում է Միասնական ազգ հասարակական կազմակերպությունը։ Միասնական ազգ հասարակական կազմակերպությունը բարեգործական մի շարք ծրագրեր է կյանքի կոչում, հատկապես շեշտադրված են մարզերում բնակվող մեր բնակիչների կյանքը բարելավելու, այդ ուղղությունն առաջ տանելու գործերը։ Իդեպ, հետաքրքիր մտքերը ևս նրանց աջակցությամբ նոր կյանք ու թևեր են առնում եւ դառնում են իրականություն։ Կարծում եմ նպատակներն իրականացնելու համար երբեք ուշ չէ, պարզապես պետք է գտնել այն կետը, որտեղից քայլ առաջ դնելով կհասնենք մենք ինքներս մեր նպատակների իրականացման բարձունքին։ Միասնական ազգ հասարակական կազմակերպություն, շնորհակալ ենք մեր նախագծին ձեռք մեկնելու եւ աջակցելու համար։ Տիկին Անահիտ ջան,
սկսենք նամակին արադառնալ, ես հիմա ձեզ կփոխանցեմ, եթե կդժվարանաք ընթերցել, որտեղ ես գիտեմ ձեր կրթությունը ռուսական է, ես կկարդամ, ոչ մի խնդիր չկա, ես կբարձրաձայնեմ ու կփորձենք կռահել, թե ով է նամակ հեղինակը, դուք հիմա այսպես աչքի տակով անցկացրեք. Կկարողանաք, թե ես ընթերցեմ. Չէ, դուք կարդացեք. Շատ լավ, հիմա ես գամ ձեր կողքին տեղավորվեմ. Ու վերջում արդեն կարծում եմ, դուք կկռահեք, թե ով է նամակի հեղինակը. Սկսենք. Հեռավորությունը ցավոք մեծ խոչընդոտ է հարազատ մարդկանց համար. Բայց հենց հեռավորությունն է ստիպում զգալ կարոտ ու այդ կարոտի շնորհիվ է, որ հաղթահարված հազարավոր կիլոմետրերից հետո հանդիպումներն առավել քաղցր են զգացվում. Եվ հիմա ես մեր հանդիպմանը սպասում եմ անհամբեր։ Յուրաքանչյուր հանդիպման ժամանակ ես նոր բացահայտումներ եմ ունենում, նոր գիտելիքներ եմ ձեռք բերում և պարզապես մեծ հաճույք ստանում, որովհետև մեր զրույցների ընթացքում դու կարծես թե փորձում ես քո կյանքի ապրած տարիների ամբողջ փորձը փոխանցել ինձ։ Հետաքրքիր բովանդակությունով։ Դու օրինակելի ես երիտասարդության համար, քանի որ քեզ նայելիս սկսում ես հավատալ, որ երազանքները իրականանում են։ Եթե մնաս քո նպատակին հավատարի, սիրես քո գործը, հավատաս ինքդ քեզ։ Ամենաշատ ես սիրում եմ խոսել քեզ հետ քո հիշողությունների, ճանապարհորդությունների և իհարկե մշակույթի ու արվեստի մասին։ Չէ որ հենց քեզ հետ ես առաջին անգամ այցելեցի Ոսկե Ծիրան կինոփառատոն, որը ոչ միայն ծանոթացրեց ինձ հայկական և միջազգային կինո աշխարհի հետ, այլ որտեղ հանդիպեցի աշխարհահռչակ դերասաններին, որոնք խաղացել են լեգենդար ֆիլմերում և դարձել լեգենդ դեռ իմ ծնվելուց շատ տարիներ առաջ։ Որքան զարմանալի ու հիանալի էր ինձ, փոքր աղջինակի համար, երբ քեզ բարևելուց մեզ մոտենում էին մարդիկ, որոնց մինչ այդ տեսել էի միայն հեռուստացույցի էկրանին։ Ես համոզված եմ, մեզ առջևում սպասում են դեռ շատ հետաքրքիր իմաստալից և ուրախ հանդիպումներ ու արկածներ, այնպես որ մինչ շուտապույտ հանդիպում, սիրով ու բազմակետեր։ Անահիտ, ես իմ գանեի թորնը։ Ճիշտ է, ձեզ նամակ է ուղել ձեր եղբոր թորը, Անահիտը, ով բնակվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Մենք կապնվեցինք Անահիտի հետ, այո, Սանկտ Պետերբուրգում է նա, և կապնվեցինք Անահիտի հետ, նա մեծ ուրախությամբ ուղարկեց այս նամակը։ Դուք էլ կարող եք ձեր ողջուններն Անահիտին ուղարկել։ Հա, Անահիտ, իր անունն էլի Անահիտ։ Հա, բա իմ անունն են դրել։ Օ, դե Տիկին Անահիտ ջան, դուք էլ ձեր ողջունները Անահիտին կարող եք ուղարկել։ Անահիտ ջան, շատ սիրում եմ քեզ, ինքը շատ լավ բժիշկ ու հի է դառել, իմ հրաշքն է, փառահեղ երգում է, հրաշալի պարում է, դուք որ տեսնեք Անահիտիս բեմում, կհասկանաք, որ դա իմն է, իմ սրտի կտորը։ Ինչ կասեք մեր հեռուստադիտողներին այս գեղեցիկ տոնի առիթով, հատկապես կանանց մայրերին։ Երջանի կեղեք, միշտ ճպիտը ձեր դեմքին լինի, բոլորիդ, ես շատ եմ սիրում ձեզ, բոլորիդ։ Տիկին Անահիտ, անչափ շնորհակալ եմ այսօր ինձ հյուր գալու և մեր եթերը ձեր ներկայությամբ լցնելու ու գեղեցկացնելու համար։ Շատ շնորհակալ եմ ձեզ, ես այսօր ամենաերջանիկ մարդն եմ, չգիտեմ, այսօրվա այս զրույցը ինձ մի ուրիշ կյանքի իմաստ տվեց։ Առիթից օգտվելով շնորհավորում ենք բոլոր մայրերին, քույրերին, կանանց, մայրության և գեղեցկության մեկ ամսյակի կապակցությամբ։ Թող ձեր աչքերը երբեք չտխրեն, միշտ ժպտացեք ու կյանքի յուրաքանչյուր ակնթարթը վայելեք միմիայն գեղեցիկ տրամադրությամբ։ Թող ձեր կյանքի արևները երբեք չխամրեն և ոչ մի օտար քամիներ ձեր կյանք չթափանցեն։ Այսպիսին էր մեր այսօրվա եթերը և այսպիսին էր սիրված դերասանուհի, գեղեցկուհի Անահիտ Ղուկասյանի կյանքի պատմությունն ու խոստովանությունը։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստովանեք, միգուցե վաղն արդեն ուշ լինի։